Հանուն Հոր եւ Որդու եւ Հոգու Սրբո ամեն։ Ով որ ունի հարսը, նա է Փեսան։ Իսկ Փեսայի բարեկամը նայելով ուրախանում է Փեսայի համար եւ իմ ուրախությունը լիակատար է, կատարյալ է։ Այսպես խոսեց Հովհաննես Մկրտիչը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մասին, որտեղ Հովհաննես Մկրտիչը Փեսայի բարեկամն էր, Փեսավերն էր, ինչպես գրաբարյան տեքստն է ասում։ Իսկ Փեսայի բարեկամի նպատակն ինչ է։ Նախապատրաստել հարսին, զարդարել, գեղեցկացնել, խնջույքը նախապատրաստել, ամեն ինչ հոգալ եւ հարսին բերել Փեսայի մոտ։ Ահա ճիշտ այսպես կատարեց Հովհաննես Մկրտիչը։ Ասում էր, ապաշխարեցեք, մոտեցել է երկնքի արքայությունը։ Երկնքի արքայությունը մեր Տերն է Հիսուս Քրիստոս։ Իսկ ապաշխարել նշանակում է պատրաստվել երկնքի արքայության։ Պատրաստվել Փեսայի գալուստին, իսկ ինչպես ենք պատրաստվում։ Նախ լվացվում ենք, մաքրվում ենք։ Հետո զարդարվում ենք, պճնվում ենք։ Հետո խնջույքի սեղանն ենք գցում։ Հետո ամեն ինչ հոգում ենք, որպեսզի Փեսան գա։ Այդպես էլ մենք մեր հոգին եւ Սուրբ Եկեղեցին, որ անդրանիկների հոգիների բազմությունն է, Քրիստոսի է կոչվում։ Մենք պետք է պատրաստենք մեր հոգին, մաքրենք աղոթքներով, լվացվենք ջերմ արտասուքներով, սրբվենք։ Այնուհետև պետք է զարդարվենք առաքինություններով, եղբայրասիրությամբ, ընկերասիրությամբ, մարդասիրությամբ, աստվածասիրությամբ, ողջախոհությամբ, աղոթասիրությամբ։ Եվ այսպես գեղեցիկ զարդարնելով, պճնվելով պետք է խնջույքի սեղան պատրաստենք։ Եկեղեցու սուրբ խորհուրդների միջոցով, սուրբ պատարագի սուրբ սեղանը պետք է մատուցենք։ Պետք է մկրտվենք, պետք է դրոշվենք, պետք է եկեղեցու մյուս կարգերով անցնենք, խաչն ու ավետանը մեր ձեռքին պետք է վերցնենք, Աստծո խոսքը մեր սրտին պետք է գրենք, մեր մտքում Տիրոջ ներկայությունը պետք է դրոշմենք, մտածենք այնտեղ, որտեղ որ Քրիստոս Հոր Աստծո աջ կողմում բազմած։ Եվ այսպես ամբողջովին զարդարվենք եւ այն ժամանակ Փեսավերի, Փեսայի բարեկամի ուրախությունը կատարյալ կլինի, որովհետև Փեսայի բարեկամ հենց դա էլ ուզում է, որ հարսը, որին ինքն է պատրաստել, Հովհաննես Մկրտիչը կոչվում է Փեսայի բարեկամ, եւ Փեսայի բարեկամ է մինչև օրս։ Երկնքում ուրախանում է, երբ որ հարսը պատրաստ է լինում Փեսայի գալստյանը, Քրիստոսի գալստյանը։ Իսկ ինչն է կարևորագույն պատրաստությունը հարսի։ Սերը։ Այս բոլորը ինչ որ կատարում է հարսը, Փեսայի հանդեպ սիրուց է կատարում։ Որտեղ եթե սեր չունենար, այս բոլոր պատրաստությունները իրական չեն լինեն եւ անիմաստ կլինեն։ Եվ կլինեն միայն տարածի օրենքի իրագործում, ինչպես հնում էր, բայց Փեսան սիրեց հարսին եւ հարսն էլ սիրեց Փեսային, այդ սիրուց մղված է, որ ամբողջովին իրեն պատրաստում։ Աստված սեր է եւ Աստծո սերը արտահայտվեց արարչության մեջ։ Արարչության առաջին արարածները հրեշտակներն են։ Հրեշտակների սերը հոգևոր է, զուտ հոգևոր է, անաղարտ եւ մաքուր, որտեղ նրանք մարմին չունեն, որպեսզի Տիրոջը սիրեն մարմնով։ Այլ հոգի են, հոգեղեն են, եւ Աստված էլ հոգի է, եւ հոգևոր սիրով են Տիրոջը սիրում։ Այնուհետև ստեղծվեցին մյուս արարածները։ 4 տարերը, հողը, ջուրը, օդը, կրակը, բույսերը, կենդանական աշխարհը, եւ սրանք էլ են սիրում արարչին։ Իրենց սերը հրեշտակային չէ ընդհանրապես, որտեվ
իրենք հոգի բանական, հոգի չունեն, նյութից են պատրաստված։ Իրենց սերը, իրենց հնազանդությունն է Տիրոջ կողմից իրենց մոտ հաստատված կարգ ու կանոնի, օրենքների, որ Աստված դրել է, որ Աստված կարգավորել է, որպեսզի լուսինը ծագի, մայր մտնի, արեգակը դուրս գա եւ այսպես պտտվի, շրջապտույտը երկիր մոլորակի եւ Աստծո տրված կարգավորությունը իրենց սիրով են կատարում։ Սրանից մի քիչ ավել կենթանական աշխարհն է, որ նաեւ սերունդ պետք է թողնեն, որ նաեւ պետք է ժառանգ թողնեն։ Կենթանիների նպատակն ինչ է։ Ապրել, սերունդ թողնել, սնվել, այդքան է իրենց սերը, հոգևոր սիրով չեն կարող Տիրոջը սիրել, այլ հնազանդվում են Տիրոջ պատվիրաններին եւ իրենց հնազանդությամբ արտահայտում են իրենց սերը։ Բայց մարդը կոչվեց հարս Քրիստոսի, Քրիստոս կոչվեց Փեսան, եւ այս սերը շատ գեղեցիկ է, որովհետեւ հարսը սիրում է Փեսային, սիրում է առաջնահերթ հոգով, բայց նաև մարմնով է սիրում։ Եվ առաջին պատվյանը ինչ ասաց մեզ մեր Տերը, ասաց պետք է սիրես քո ամբողջ մտքով, սրտով, հոգով, նաև մարմնով պետք է սիրես Տիրոջը։ Մենք Տիրոջը ինչպես պետք է մարմնով սիրենք, այն մեր մարմնի կատարած գործերով։ Որտեղ մենք հոգի ենք եւ մարմին, մեր հոգին ու մարմինը պետք է ընծայենք Տիրոջը, ձեռքերով պետք է խաչապետվենք, շրթունքներով պետք է աղոթք մատուցենք Տիրոջը, ոտքերով պետք է երկրպագենք ու սուրբ եկեղեցի գրանք, բարի ընթացքներով զարդարենք մեր ոտքերի ճանապարհը։ Աչքերով պետք է սուրբ գիրք կարդանք, պետք է նայենք արարչությանը, պետք է նայենք երկնքին ու ճանաչենք արարչին, պետք է սիրենք Տիրոջը ամբողջ հոգով, մտքով, զորությամբ եւ մարմնով ու էությամբ։ Բայց այդ սիրո մեջ պետք է գերիշխի հոգևոր սեր։ Ինչու որտեղ մենք Քրիստոսին սիրում ենք առանց մեր աչքերի տեսնելու։ Մենք շոշափում ենք Տիրոջը Սուրբ Ավետարանի խաչի, եկեղեցու սուրբ խորհուրդների մեջ։ Մենք ճաշակում ենք Տիրոջը մարմինն ու արյունը ճաշակում։ Մենք լսում ենք Տիրոջը Աստծո խոսք Ավետարանի խոսքը լսել։ Մենք հոտ ենք քաշում, բուրմունքն ենք առնում Սուրբ Խունկի եւ Սուրբ Միրոնի միջոցով։ Եվ ամբողջանում է մեր սերը, որ ունի հոգևոր կնիք, բայց նաև մարմնավոր արտահայտություն։ Քրիստոս եկավ Փեսան եւ մարդ դարձավ, որպեսզի հարսը տեսնի Փեսային, որպեսզի հարսը մենք լսենք Փեսային, Աստծո խոսքը լսենք, մեր սրտում ընդունենք, որպեսզի հարսը գգվի Փեսային, գրկի Փեսային, որովհետև Հովհաննես Ավետարանը գրկեց Քրիստոսին, մենք էլ ենք գրկում Քրիստոսին, Սուրբ Ավետարանը, Սուրբ խորհուրդները շոշափելով ու գրկելով, որպեսզի հարսը հոտոտի Փեսային, առնի անուշ հոտը, բուրմունքը արարչության, երկինքի արքայության հոտը նաև առնի, որպեսզի հարսը ճաշակի Փեսային, որտեղ Քրիստոս դարձավ հաց եւ գինի, մարմին եւ արյուն, որպեսզի մենք կարողանանք անգամ ճաշակել Փեսային, ուտել, ինչպես մենք մեր երեխաներին երբ շատ ենք սիրում, այնքան է մեր սերը մեծ, որ ուզում ենք ուտել։ Այդպես էլ մենք այնպիսի հնարավորություն ստացանք, որպեսզի ճաշակենք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին եւ հարսի սերը Փեսայի հանդեպ լիակատար լինի, ամբողջ մտքով, սրտով, սա հոգևոր սերն է, մարմնով
լսելով, ճաշակելով, հոտոտելով, շոշափելով։ Եվ այս լիակատար սերը ամբողջանա, որովհետև մենք կոչվում ենք Քրիստոսի հարս, իսկ Քրիստոս կոչվում է Փեսա։